Panen Bož, je vo svoje pokmýsterko. Amen. Եսօրվա տոնը ամենից շատ մեր կյանքում կրկնվող տոններիցը։ Մենք հիշում ենք, ոնց էինք պատմել ձեզ Հիսուսի կյանքի հետ կապված իրադարձությունները։ Մենք ասում ենք, առաջինը այդ փոքր չափով կատարվում էր, երկրորդ մեծ չափով մեր սրտի մեջ, մեր կյանքի մեջ ամեն օր կրկնվում է այդ իրադարձությունը։ Մենք Զատիկի մասին Քրիստոսի մահվան ու հարության հետ կապված դեպքերը կքննենք։ Եվ այս դեպքերը կոչվում են տերունական տոներ, այսինքն Քրիստոսի հետ կապված տոներ։ Մենք այսօր ուզում ենք, ես ինձ սրտի մեջ նպատակ եմ դրել, որպեսզի ձեզ կարողանամ իմ զգացմունքները պատմեմ, ինչքանով դա կհաջողվի, չգիտեմ, բայց Տերը թող իր ողորմությունով մեզ այցելություն անի։ Կարդանք այսօրվա նյութը։ Երբ Երուսաղեմին մոտեցան ու եկան Բեթփագե դեպի Ձիթենյաս լեռը, այն ժամանակ Հիսուս իր աշակերտներից երկուսը ուղարկեց և նրանց ասեց. «Գնացեք այդ ձեր դիմացի գյուղը, և այնտեղ պիտի գտնեք կապված էշ ու անոր հետ ավանակ, արձակեք նրանց ու ինձ բերեք»։ Ճիշտ հունարեն բառը «էշը» արդեն հեծած էշն էր, ավանակը արդեն պատրաստի էշ էր, բայց վրեն ոչ ոք չէր նստել։ Ես հավատում եմ, որ մենք անկեղծ Քրիստոսին սիրում ենք։ Մենք հավատում ենք, որ առաքյալները վեր կացան և աշխարհի ծերը Հնդկաստանից մինչև Իսպանիա կարճ ժամանակում մի 30-40 տարում, որ այն ժամանակ կոչվում էր սերունդ, ավետարանը լցրեցին, ավետարանը սկսեց թագավորել, բայց դուք այսօրվա օրինակով միշտ հիշեք, շատ մեծ գործեր, լավ քարոզիչներ, լավ բարձր ձայնով ահոթողներ ու երգեր միշտ եկեղեցում կլինեն, բայց էշի հետևից խելոք գնացող մարդիկ չեն լինի։ Այս երկու մարդ գնում են էշ բերելու։ Շատ դժվար է, որ մեկը ձեզ ասի գնացեք և կգտնեք մի էշ կապված ավանակ, արձակեք ու ինձ բերեք։ Շատ դժվար բան է։ Եթե մեկը տարբեր վարքի տեր մարդ լինի, հեշտ է։ Էշն էլ գբերի, ձին էլ գբերի, տան մեջի փողն էլ գբերի, սրանց անունը կոչում է գողություն։ Բայց շատ դժվար է անկեղծ ազնիվ 3 տարի Հիսուսի հետ քայլած մարդը գնում է ուրիշի էշ արձակի ու բերի։ Եվ Հիսուսը նրանց ապահովում ու թիկունք է դառնում։ Եթե մեկը ձեզ մի բան ասի, ինչ պիտի ասեն, ասեն, այ մարդ, ինչ ես անում ես էշը, ուր ես տանում։ Դուք նրան ասեք, տիրոջը պետք են։ Ես բարդ, ասես բան դուք երբեք չեք տեսել մինչև ծաղկազարդի կամ Հիսուսի հանդիսավոր մուտքը Երուսաղեմ, բարդ բան է։ Այստեղ էականը մի ուրիշ հարց է, որ մարդիկ լսում էին Հիսուսին, խոնարհվում էին։ Հիսուսը 3 տարում կարողացել էր մարդիկ ձևակերպել, որ հեզ էին ու սրտով խոնար։ Մի քիչ հետո կտեսնենք, ինչքան դժվարություններ կհանդիպեն, բայց հենց այդ պահին նրանք հեզ էին ու սրտով խոնար։ Գնացե անծանոթ մարդու էշը, ավանակը արձակել են, վերցնում են, որ տանեն։ Մենք ինչքան ավետարանի պատգամներ գիտենք ձեր հետ, ինչքան հրահանգներ գիտենք, որ ամեն օր լսում ենք
թե այստեղ, թե եկեղեցում, թե աստվածաշնչում, եւ չենք աշխատում դրանք կատարենք։ Ես ձեզ հետաքրքիր բան պիտի ասեմ։ Քրիստոնեությունը մտքի խաղ, մտային որոշումներ, պարգևներով զվարճացող մարդկանց խմբեր չի։ Քրիստոնեությունը Աստծո ձայնը լսող մարդկանց խումբ է, որոնք խոնարհությամբ ուզում են իրենց լսածը գործադրեն։ Եթե հիմա սրտիդ մեջ հիշում ես բաներ, որ Աստված Աստվածաշնչի միջոցով կամ քարոզների միջոցով քեզ ասել է, ու դու չես արել, մի արդարացրու քեզ երբեք, մի ասա ոչինչ, մի ասա տունն են խանգարել, ես են արել, այն են արել, հապա անկեղծ սրտով մեղա արի, եւ Հիսուս Քրիստոսի մեղքերը, արյունը քեզ ամեն տեսակ մեղքերից կսրբի։ Ինձ նմանով եղեք, ասում էր Հիսուսը, որ հեզ եմ ես ու սրտով խոնար։ Աստված շատ է ուզում, որ մեր սրտի մեջ խոնարություն լինի, եւ խոնարությունը այսպես դիրք չի, որ ես ձեզ առջև խոնար մնամ։ Խոնարությունը գործողություն է, որ ես իմ տիրոջս Հիսուս Քրիստոսին լսեմ, ենթարկվեմ, նույնիսկ տրամաբանությանը հակառակ բաներ պիտի ասենք։ Եթե ես ու դու լինենք, պիտի ասենք, այ Հիսուս ջան, գանձանակ ունենք, գանձանակը դնենք, մի քանի փող դնենք, էշ առնենք։ Հիսուսին այդ քո առաջարկներն ու գեղեցիկ գաղափարները բնավ չէին հետաքրքրում։ Իրան հետաքրքրում էին մարդիկ, խոնար մարդիկ, ովքեր շատ պարզ պատվիրանները սիրով գործադրում են այս երկրի վրա։ Բայց սա ինքան կարևոր բան էր, Մաթեոսը նկատել, որ ասում է, այս ամեն բաները եղավ, որպեսզի կատարվի մարգարեի խոսքը, որ ասում էր։ Մաթեոսը ինքը գրագիր մարդ էր, ինչ հարկեր կար գրում էր, և կարողանում էր իմանալ, ովա հարկը տվե, ովա չի տվե, այսինքն սա շատ բարդ պրոցես էր, ոտև հարկերը շատ էին, տեսակ տեսակ, և դու պիտի կարողանայիր իմանալ, ով է տվել և ով չի տվել։ Սա բարդ մաթեմատիկական մի ծրագրավորում էր, որ մաքսավորները գերազանց կարողանում էին գործադրել։ Եվ երբ որ այս բանը կատարվում է, Մաթեոսը իսկույն արձանագրում է, այս ամեն բաները եղան, որպեսի կատարվի մարգարեի խոսքը, որ ասում է, ասեք Սիոնի աղջկան, ահա քո թագավորը քեզ է գալիս, հեզ է էշի վրա նստած, էշի ձագի ավանակի վրա։ Աշակերտները գնացին և ինչպես Հիսուս իրենց պատվիրեց, արեցին։ Սա մի հանճարեղ կնիք է Աստվածաշնչյան հայտնության մեջ։ Մարդիկ, որ իրենց աշակերտ են անվանում Հիսուս Քրիստոսի, պարտավոր են Քրիստոսի ասացները, ինչպես պատվիրել է իրենց ասեն։ Դու մի փոխի Աստծո ասացը, ինչ որ պատվեր է տվել, հրահանգ է տվել, հորդոր է տվել, հրաման է տվել, անպայման խոնարհվի և գործիր։ Տեսեք ինչպես է ավարտվում այս պատկերը։ Քրիստոսի աշակերտները գնացին, ինչպես Հիսուսը իրենց պատվիրեց, այնպես արեցին։ Այս վերջերս ես այս տոնին մի երևի մի 10 օր առաջ կամ 12 օր, կարողա լավ չհիշեմ թիվը, ներող եղեք, ես ահոտք է անում, ասում էի մենք եղբայրակցություն եկողներին, ինչ պատվեր ենք տվել, որ հետո Աստված այս մարդկանց բռնի դատի, ասիքի չեք անում։ Եվ Աստված ինձ բաներ ա սովորացրել, երևի ես մի 2 շաբաթը կանենք, բոլորին պատվերներ ենք տալու Քրիստոսով, Աստծո մեզ տված պատվերները։ Բայց հետաքրքիր մի բան արեց Աստված, սրտից մեջ դրեց, որ առաջ եղբայրներին այդ պատվերը տանք, թող եղբայրները ավելի լավ մեծ դատաստանով դատվեն։
ասեք ամեն, ամեն, կամ էլ վարդատրվեն, ամեն, ասենք, ասենք, մի վախեք, մեծ մասը անելու են, շատ թեթև պատվերները, ու բերեցին Էշնուավանակը, նրանց վրա իրենց հանդերձները տրին, ու նստեց, շատ կարևոր է, որ այս հանդերձը մենք մտածենք, թե ինչ է, ուրեմն այդ ժամանակ տոնորերն էին, մարդիկ, երբ որ շոր էին հագնում, 5-6 հատ չունեին, այդ շորը մի հատ էր, կամ ամենաշատը հարուստները իրենց թույլ էին տալի 2 հատ ունենան, եվ այդ շորերը, որ 1-2 հատ էր, երբ որ կծում էին գետինը, սա շատ թանկ զոհաբերություն էր, բայց այստեղ մարդիկ էտ իրենց թանկարժեք շորը, որից ընդամենը մի հատ ունեին, փռում էին այդ էշերի վրա, ու Հիսուսը նստեց, ժողովրդից շատերը իրենց հանդերձները ճամփու վրա փռեցին, ուրիշները ծառերեն ճյուղեր կկտրեին ու ճամփու վրա կտարածեին, ժողովուրդը առջևից ու հետևից կգնար, աղաղակում էր ու ասում, Հովսաննա, որդի Դավթի, օրհնյալ է նա, որ Տիրոջ անունով կգա, Հովսաննա ի Բարձունս. Երբ Անիկա Երուսաղեմ մտավ, բոլոր քաղաքը շարժվեցավ ու ուսավ, ով է սա? Շատերը ասին, սա Հիսուս Մարգարեն է Գալիլեայի Նազարեցից. Մենք տեսնում ենք, որ այս աղմուկ աղաղակի մեջ, երբ որ ամբողջ քաղաքը ուրախությունով Հիսուսին էր ընդունում, նրանք չգիտեին մեծ մասը, ով էր Հիսուսը. Նրանք մտածում էին, ոնց որ Եսային, ոնց որ Երեմյան, ոնց որ Հովանես Մկրտիչը, սա էլ մի ուրիշ տեսակի Մարգարե էր. Բայց մի մասը ստույգ գիտեին, որ ինքը Մեսյան է, դրամար Հիսուսից նեղացան, որովհետև նրանք մտածում էին Մեսյան էշի վրա նստած պիտի գա, բոլորը պիտի ողջունեն, հռոմեացիներին պիտի ոչնչացնի, ազատ անկախ Հրեաստան պիտի սարքի, ուր մարդիկ պիտի ապրեն ազատ ու երջանիկ, այլևս նրանց կրոնական համազմունքների համար ոչ ոք չպիտի նրանց քարկոծի, այլևս նրանց չպիտի խապեն, նրանց չպիտի կործանեն, հսկա, հարկեր չպիտի վերցնեն ու թալանեն, բայց մի քանի օրից տեսան, որ իրենք խապնված են, եվ ես Հիսուսը, որ այդքան մեծ սպասումներ ունեին, բնավ իրեն չարցարացրեց, որովհետև Քրիստոսը հիմնադրել էր մի ուրիշ թագավորություն, հոգևոր մի թագավորություն, որը բնավ մեր մտքի ունայնության փուչ և դատարկ աշխարհային գաղափարներին չէր համընկնում. Մենք էլ երբեմն ահոտք ենք անում, որ մեր տնտեսական վիճակը լավանա, երբեմն տեսնում ենք, որ վատանում է, մենք պետք է հասկանանք, որ սա Աստծո ձեռքն է. Ոչ թե Աստված չի ուզում, որ մեր տնտեսական վիճակը լավանա, հապա Աստված մեզ հետ խոսելու բան ունի, մենք պիտի ընգնենք Աստծո ոտքերի առջև և կարողանանք լսել նրա ձայնը. Գիտեք սրանից հետո ինչ եղավ, Հիսուսը մտավ Աստծո տաճարը, դուրս հանեց նրանց, որ տաճարի մեջ ծախում գնում էին ստակ փոխողների սեղանները, աղավնի ծախողների աթորները կործանեց և նրանց ասաց, գրված է, թե իմ տունս աղոտքի տուն պիտի կոչվի, բայց դուք ասիկա ավազակների որ չեք դարձրեմ։ Տաճարի մեջ կույրեր ու կաղեր եկան իրեն ինքը բժշկեց նրանց, երբ քահանապետերն ու դպիրները տեսան նրա արած հրաշքները, տղաներին, որոնք տաճարի մեջ աղաղակում էին ու ասում էին, Հովսաննա, որդի Դավթի, բարկացան ու ասին, լսում ես, թե ինչ են ասում,
Իսուս ասեց նրանց. Այո, չեք կարծացել, թե մանուկների ու կատանկեր տղաների բերանով գովություն կատարեցիր. Թողեց նրանք քաղաքից դուրս Բեթանիա գնաց, գիշերը այնտեղ մնաց. Մենք ուզում ենք այսօր մեր կյանքի մասին խոսենք. Մեզնից շատերը Սուրբ հաղորդությունով Հիսուսին ընդունել են. Փառք Աստծո. Դուք գիտեք, որ 5-7 օրը չորեքշաբթի հետ քարոզն էլ կլինի, 5-7-ի տարվա մեջ միակ օրն է, որ այդ օրը հաղորդության խորհրդի հաստատումն է, և մենք բոլորս գնում ենք հաղորդություն ենք վերցնում. Իսկ շաբաթ օրը երեկոյան կամ կիրակի առավոտյան զատկական կամ Հիսուսի հարության տոնի նշվող Սուրբ պատարագն է, որտեղ դարձյալ մենք հաղորդում ենք Հիսուսի մարմնի և արյան հետ. Տերը թող ամենքիս արժանացնի. Բայց բարդույթը սրանում է. Ովքեր էին այս հրյաները? Մի քանի օր առաջ ես կարծում էի փարիսեցիների մասին, սքանչելի կրոնական այսպես զգացմունքներ են ունեցել. Եթե դուք այսօրվա չափանիշներով կարդաք բարձր աստվածաշնչյան բոլոր պահանջները բավարարող ընկալումներ ու մոտեցումներ են ունեցել. Իհարկե ոմանք որոշ հարցերում տարբեր կեղտավորություններ են ցույց տվել և այլն։ Բայց էության մեջ սա է, Աստված Իսրայելի ժողովուրդը Աբրահամից բերել հասցրել էր մինչև Հիսուսի ծննդից 33 տարի հետո։ Հիմա այդ նույն Աստվածը, որ այս հրեաները հասկանալով հայտնությունով պաշտում է, այդ նույն Աստվածը վերակացել եկել է, որ գնա տաճար։ Տեսեք տաճարի ղեկավարությունը ինչ ասում։ Ասում ա, չես լսում, քո մասին ես ինչ են, ասում են դավթի, տղեն ես, այսինքն Մեսիան ես, ասա թող լուր մնան, չեն ընդունում։ Եվ ժողովուրդը ասում են, ով ասե, ով է սա, հիշում եք, մարդիկ ասում են, Մարգարեա, Մարգարեա, Նազարեթի Մարգարենա, սա շատ մեծ անպատվություն է, ուրեմն Սիոնը եկեղեցին կարող է մի քանի ձևով անպատվել Հիսուսին, առաջինը դավանական ընկալումն է, մենք որպես եղբայրակցություն եկեղեցին սիրողների միություն, մենք դավանություն չունենք, մեր դավանությունը մեր եկեղեցու դավանությունն է, եկեղեցին ընդունում է, որ Հիսուս Քրիստոսը Աստված է մարմնով հայտնված, կատարյալ մարդ և կատարյալ Աստված, նրա աստվածությունը սկիզբ չունի և նրա մարդեղությունը հարությունից հետո ինչ չունի, վերջ չունի, հավիտենական է։ Երկրորդ, մենք ընդունում ենք, որ Հիսուս Քրիստոսը հավիտենական զոհը, մորթված գառնուկ, նրա վերքերը հավիտենական են։ Իմ այս քյաչալությունը կնճիրներս երկնքում պտի անցնեն, բայց Հիսուսի վերքերը պիտի մնան երկնքի մեջ, կողը, ոտքերը, ձեռքերը, դրանք չեն անցնելու, համիտինական պիտի մնան։ Դուք հիշում եք Հովանու հայտնության մեջ ինչ էր ասում, ասում էր, ես տեսա Աստծո կահը, և կահի մեջտեղը մեկին էր տեսել, և կահի մեջտեղում տեսնում էր մորթված գառնուկին, Աստծո փառքը, որ Քրիստոս Հիսուսն էր, նա որպես թե մորթված էր, նրա վերքերը հավիտենական վերքեր են, և այդ վերքերով է, որ մենք բժշկություն, փրկություն, խաղաղություն ենք ստանում, որովհետև նա հավիտենական զոհը և պատարագն է։ Եվ բացի դրանից մենք տեսնում ենք անմաքրություն Աստծո ժողովրդի մեջ, նրա սիրտը առևտրի սրահ էր։ Այսօր մենք մտածում ենք, ես
կգնամ աղոտքի, կգնամ եկեղեցի, շատ աղոտ կանեմ, աստված տունս կորսնի, երեխեքս չեն հիվանդանա, ես կլնի, են կլնի, առևտրականություն մի արա Հիսուսի հետ, կդմփացնի, ինքը հավիտենական աստվածը, մենք անկախ մեզնից այս առևտրական գործարքները բոլորս անում ենք Հիսուսի հետ, ես բանը ճիշտ է, որ Հիսուսը մեր չորս կողմը պարիս պես է, մեզ պահպանում է, երբ որ մենք գնում ենք, ինքը մեր արջևից է գնում, ինքը մեր թիկնապահն է, հետևից է գնում, նրա փառքը աստվածային զորությունը մեզ ամփոփանի է, չէ, բայց մենք երբեք առևտրական հարաբերությունների մեջ չմտնենք Աստծո հետ, որտեղ Աստված շատ մեծ է, Աստված ավելի մեծ է, քան մենք մտածում ենք ինքը մեծ է, նայեք այսօր միլիարդավոր գոնե 7.5 միլիարդ մարդ կա, ամեն մեկը որ աղոտ քանի, դուք պատկերացնում եք մի վարկյանում գոնե միլիարդ հոգի Աստծուն է կանչում, ինքը բոլորին լսում է, այս փարիսեցիները մի ավանդություն ունեին, երբ որ հրյաները անցնում են այդ ծովը, հիշում եք, նույն փորձը, որ եգիպտացիներն արին կարմիր ծով անցնելուց, կոտորվեցին, հրյաներն ասում են, Աստված ասում են, ինչքան դու հիմա ուրախ ես, Աստված ասում են, ինչի վրա ուրախանամ, եմ մյուս կողմում իմ զավակները մեռնում են, եգիպտացիները իրանց անբարիշտ կեցվածքով նույնպես Աստծո զավակներ էին, Աստված իր արևը ծագեցնում ամբողջ աշխարհի վրա, և ինքը չի կարող հանդուրժել մեր առևտրական մոտեցումները իր հետ, և Հիսուս երբ որ մտավ տաճար, առաջի բանը արեց, որ ինքը մաքրեց տաճարը, այսօր հերթը մերն է, մենք դժվար ժամանակների քրիստոնյաներ ենք, շատ բարդ շրջանի քրիստոնյաներ ենք, ես երբ որ փոքր էի, մարդիկ իրար տուն էին գնում գալին, այստեղ էլ մեր տանում էին, բայց չէին նստում աշրում, ահա, $20 մատանի եմ տարել, են մեկն էլ էսա բերեն, ես էլ տանեմ, բանցից բան չկար, ամեն մեկ իրա կարողության չափի աշխատում էր, ինչ որ նվերներ տար, նայեք այսօր աշխարը մեր ազգականներին վերցրեք, ես ձերը չգիտեմ, երևի նույնն է, բոլորը մաթեմատիկայով, կոպեկներով իրար հետ հաշվարկի առևտուրներ են անում, և այս բանը ուզենք չուզենք, այս աշխարհային բանը փոխանցվում է մեր մտքի հետ մեր Աստծո հանդեպ, ոնց, մենք էլ սկսում ենք մտածել, ես աղոտք եմ անում, ես ավետարանը կարդում եմ, ես քարոզում եմ, Աստված թողին զորնի, էսինչ, էսինչ բաները անի, այդ ես չկա, էսի առևտրական շատ վատ հարաբերությունները, ուրեմն Հիսուսը այս բաները, այս փոխ, դրան փոխանցների սեղանները, առևտուր անողները, բոլորը ինքը շուրտվեց, վերացրեց, և ասեց, իմ հորս տունը աղոտքի տուն պտի լինի, մեզից ամեն մեկը Հիսուսի մարմնի մի մասն է, կարող է մենք շատ սխալներ ու թերացումներ ունենք, հնարավոր է, որ մենք շատ վատ բաներ ենք անում, շատ հիմար մտքեր ունենք, երբեմն մեր մտքերը սավառնում են աշխարհով մեկ ամենաահմաղ բաներից կայթակղվելով, բայց մենք միշտ պիտի հիշենք, որ մենք Քրիստոսի ծառաներն ենք, բայց մենք Քրիստոսի ծառաները պիտի կարող ենք լինել այն ժամանակ, երբ որ նրա հրահանգները, նրա կարգադրությունները, նրա պատվիրանները այս երկրի վրա սիրով գործադրվող մարդիկ լինենք, հիշում եք ես կրոնական մարդիկ, որ շատ լուրջ կրոնավորներ են, և ամբողջ Իսրայելը սրանց հարգում էր, գալի ասում են Հիսուսին, ես պատանիները քեզ ընենց են դիմավորում, ոնց որ թե դու Քրիստոսն ես,
ասացող լուր մնան։ Ես ոնց էր եղել, որ եկեղեցու մեջ քահանայապետին չէին լսում, Հիսուսին պդի լսեին։ Հիսուսն էլ ինչ ասում, ասում է, դուք չեք կարդացե ինչը, դուք չեք կարդացե, որ երիտասարդների ու կաթընկեր մանկանց բերանով գողություն կատարեց Աստված։ Մենք շատ անգամ սխալ բաներ ենք մտածում, սխալ տեղեր ենք մենք գնում, փոխանակ աղոթքով կանգնենք Աստծո առջև և ասենք, Տեր Աստված, դու մեզ լսի, ողոր մի խղճա ու մեզ գտա։ Ես վերջերս շատ հետաքրքիր մի գործ էի անում, Կանադայի մեջ քրոջ, ալիս քրոջը չեմ անում, հիշում եք, երևի մի մասը հիշեն, այո, իրա բաներն էի կոմպյուտերով հավաքում և նորություններ կային Սիրիայից Գևորգ Խոջայի մասին, սրանք էի հավաքում, համարյա ավարտեցի, ուրեմն և ես հավաքած ես նորությունները, երբ որ ես սրանց հիշողությունները գրում էի, մի բան էի մտածում, ասում է, հիմա ես մարդիկ երկնքից նայում են մեզ, և ես եղբարակցության համար աղոթք են անում, ես շատ ազնվեցի, ասեցի, սրանք մեռել են, գնացել են Քրիստոսով, հավատքով և սրբությամբ ի Քրիստոս ննջել են, բայց հիմա երկինքն են, հիմա մեր համար աղոթում են, որպեսի մենք շիտակ կանգնենք, ճշմարիտ կանգնենք Աստծո սուրբ ներկայության առջև։ Հիշում եք մեկ էլ, ես երկրորդ օրն էր, դեպքն էր, երբ որ Երուսաղեմը շարժվեց, առաջի անգամ, երբ որ թագավորները տեսիլք էին տեսել, հայտնություն էին ունեցել, հիշում եք, մոգեր էին, հա? Սրանք եկան թագավորին ասին, մենք արևելքում տեսանք աստղը, Հիսուսի աստղը, ուր է, որտեղ պիտի ծնվի Հիսուս, և ամբողջ Երուսաղեմը իրար խառնվեց։ Հիմա էլ, երբ որ ես Հիսուսի ես հանդիսավոր մուտքն էր, ամբողջ Երուսաղեմը խառնվեց։ Աստված ուզում է, որ ես մեծ պահքի վերջին շաբաթից առաջ մենք էլ որպես Երուսաղեմ խառնվենք, մեր մտքերը դասավորենք, մեր մտքերը կառավարենք, մեր մտքերը Քրիստոսով բովանդակվի, և մեր կամքի մեջ կարողանանք ասել, Տեր, թող քո կամքդ լինի։ Երբ որ ես ես բաները սովորեցի Աստծուց, թե ինչ պետք է անեմ, էլի աղոթք արեցի, ասեցի, Աստված, ո՞նց անեմ, գիտես ինձ ինչ ասեց, այդ տղա ասեց, եկեմ մարդ ես, քեզ ասել եմ արա, մնացածն էլ դու արա, Աստված մեզ հանճարը տվե, միտքը տվե, առաջնորդությունը տվե, Սուրբ Հոգի Աստված նա տվե, որ մեզ առաջնորդի իրականքը գործադրելու, չէ, հերիքա էլի, մենք պտի սիրով Աստծո կամքը գործադրող բալիկներ դառնանք, Տերը թող առաջնորդի։ Հետաքրքիր մի հատ բան էլ ես ծաղկազարդի խորհրդի մեջ կա, որ քրիստոնեությունը, երբ որ մուտք գործեց Հայաստան, ծաղկազարդ, ծաղիկ, ծառ, զարդար, բան ասեց, բաներ չկա ես տոնի մեջ, ընդհակառակը ծառի ճյուղերն են կտրում, չէ, ցիթենիների, չէ, արմավենիների ծառերով, ճյուղերով ողջունում էին։ Սա ցույց է տալի, որ Սուրբ Գրիգոր Լուսավորիչը տեսել է, էսիչ լավ բառեր կա հայերեն, այդ բառերը չի վերացրել, ոչ թե ինքը ասել է, հեթանոսությունը լավ է, հեթանոսությունը հիմարությունը, գիտեք, հունական աստվածները, ազարա, որ աստվածներ ունեին, արևմտյան չինական աստվածները ավելի հետաքրքիր են, 33 միլիոն աստված ունեն, բացի, թո պաշտեն, բայց էության մեջ հեթանոսությունը, տգիտությունը, ամեն մի երևույթին մի աստվածություն ես
վերակրում եւ դրան պաշտում ես։ Եթե այսօր մեր ազգի մեջ կան հեթանոսներ, հաստատ իմացեք, եթե անկեղծ են, այդ հեթանոսության մեջ աստծուն ման կան, խնդրեն, ինչ կանեն, կգտնեն։ Աստվածը ասել, աստված խնդրեք, պիտի գտնեք։ Բայց իրանք հանդիպում են քրիստոնյաների, որոնք տգեղ բաներ են անում և հիասթափում են։ Ասում ես, հեթանոս եմ, քրիստոնեությունը չեմ ընդունում, այս մարդը քրիստոնյա, իր անձի համար ավելի վախենում է, այս դրա ի՞նչն է քրիստոնյա։ Այս ի՞նչ բան է այս քրիստոնեությունը։ Տեսնում են, որ իրանք կարան մի քիչ բարեպաշտ մարդ լինի, դիմացին է, խաբեբա, սրիկա և ասում է այս քրիստոնյա։ Ուրեմն սրանք կարան քրիստոսի անունը հայհոյող և անպատվող մարդիկ լինեն։ Շատ մենք հեշտությամբ չպոդի քննադատենք մարդկանց, որ քրիստոնյա չեն, հապա պիտի վախով, ախով մոտենանք, որ մեր սխալների, մեր թերացումների, մեր անկարգությունների արդյունքով այդ մարդիկ աստծուց հեռացել են։ Բայց հետաքրքիր մի բան էլ է գրած։ Ասում է, տաճարի մեջ կույրեր, կաղեր կային, շատ հիվանդներ կային, որոնք աստծուն էին սպասում։ Ինչ է, տաճարում աստված չկար։ Հալը մտածի մի խոսա։ Եթե տաճարում աստված կար, սրանք ահոթում էին, ինչու չէին բուժվում։ Լուրջ հարց է, չէ՞։ Էսի մեր հնարած տաճարը չի, էսի աստծո պատվերով սարքած մի տաճար էր։ Եվ այս տաճարի մեջ աստված կար, բայց հազարավոր հիվանդներ կային, որոնք բժշկություն չէին գտել։ Ուրեմն ամեն հարցի պատասխանը ես ու դու չպտի ունենան։ Եթե դուք 100 հատ աստվածաբանի հարցնեք, 100 տեսակ պատասխան կստանաք։ Մի վրազեք, մի շտապեք պատասխան տալու, մենք չգիտենք։ Հիշում եք այդ կույրին, որ Հիսուսը բուժեց։ Ասի, մենք գիտենք, իրա հորն ու մոր մեղքն է, չէ՞։ Մի քիչ մտածին, կամ էլ իրա մեղքն է, որ կույրը ծնվի։ Հայմար, հասկացանք, հա, մեղավոր ենք, բայց այդ մարդը ի՞նչ մեղքա գործե մոր արգանդում։ Այսինքն մարդիկ իրենց չիմացած բանը ուզում էին բացատրեին, բայց փառք Աստծո, Հիսուսը այդ մի դեպքը մենակ բացատրեց, ասեց, այս մարդը հատուկ կույր է ծնվել, որ Աստծո փառքը իրա վրա երևա։ Որ մենք ամեն հարցի շտապ և արագ պատասխան չունենք, բայց մի բանի պատասխան ունենք։ Աստված ուզում է, որ մեզնից ամեն մեկը դարձ ունենա, որ մեր սրտի կուրությունը բժշկվի, մեր հափշտապ խոսած բառերի հետևից չընկնենք, հապա ընկնենք ու մեղագանք, արագ-արագ իմաստալից տգետ հիմար բառեր չխոսենք և աստվածային շքեղ խորհուրդը նսեմացնենք, հապա կարողանանք զգաստ լինել և կարողանանք աստվածային փառքով ընթանալ այս աշխարհի մեջ։ Տերը թող մեզ ողորմություն անի։ Միշտ հիշի, որ մեր մտքի մեջ, մեր քրիստոնեական ընկալումների մեջ շատ կուրություն ունենք։ Եթե կուրություն չլներ, մենք Քրիստոսին կտեսնեինք։ Եթե կահություն չլներ, մենք ճիշտ կքայլեինք։ Եթե սխալներ չանեինք, այսօր մարդիկ մեզ տեսնելով Քրիստոսին կտեսնեին և Աստծո փառքը կգովերքեին, որտեղ կասեին, օրհնյալ ես դու Տեր Աստված, որ եկել ես Տիրոջ անունով։ Ամեն։ Մի հարց այս ծաղկազարդի համար մեր համար կարևոր է։ Մենք շատ լավ կարողանում ենք, ոնց ասեմ, տխրենք, օրինակ, ապրիլի 24-ն, եկեք լացենք, լացենք։ Մի 100 տարի լացել ենք, մի 100 տարի լացենք, վատ չի, լացելը շատ լավ է։ Եվ աստվածաշունչն էլ ասում է, որ մեռելի տուն գնալ ավելի լավ է, քան թե խնջույքի տուն գնալը։ Որովհետև մեռելի տուն գնացողը մտածում է, ես էլ դի մեռնեմ, ընեց ապրեմ, որ կանգնեմ Աստծո առաջ,
կարողանամ պատասխան տալ։ Բայց ես հետաքրքիր է այս ծաղկազարդի տոնը, ոգևորող տոնը։ Եվ ես հիմա ձեր աչքերին բոլորիդ նայում եմ, ոչ մեկը դեռ ոգևորված չեք, տխուր, տխտուն, գիտես քի, ոտե վեսուր անպամած է։ Այսինքն ամպերը մեր վրա կարան շատ ավելի ազդեն, մեր այս կյանքի այսօրվա աննորմալ իրավիճակները, անիմաստ գները մեզ կարան ավելի հոգեպես ընկճեն, հա՞, մեր հիվանդությունները մեզ կարան ճզմեն, եւ մենք չենք կարա անկեղծ սրտով ուրախանանք։ Դու մի մտածի, որ առաքյալների համար ամեն ինչ լավ էր, դժվար էր, բարդ էր, եւ ամբողջ Երուսաղեմը կարողացավ ասի, Հոսաննա, որդի Դավթի, օրհնյալ է Տիրոջ անունով եկողը։ Ես երկու տեսակ խնդրանքով ուզում եմ ավարտեմ։ Ես Աստծո ողորմությունով ձեզ խնդրում եմ, թող ես մեր ավակ շաբաթը, որ կա ավակ երկու շաբթի, երեք շաբթի, չորեք շաբթի, հինգ շաբթի, ավակ շաբաթ, որի վերջին, ուրեմն մենք Հիսուսի հառության ավետիսն ենք լսում և կիրակի Հիսուսի հառության պատարակն է, ես կուզեի, որ այդ շաբաթը անցնելուց հետո ես ու դու ուրիշ մարդ լինենք, փոխվենք, մենք պետք է փոխվենք, մենք ուրիշ մարդ պիտի դառնանք։ Մի շատ հարուստ արհեստավոր առնում, Սիրիայում մտնում աղոթքի տեղը, որտեղ Գևորգ Խոջան մեծ քարոզիչը քարոզում է, և ոտները շատ ցեխոտ առնում, շատ ցեխ առնում, այս մարդը կոշիկները հանում մտնում աղոթաշղով, այդ ժամանակ սաղս էլ հանում էինք, ու տենց փոխվում է, դուրս է գալի, կոշիկը չկա, այդ ամբողջ ժողովուրդը, դու շատ նշանավոր մարդ է Սիրիայում, էջ այդ արհեստավոր մարդը, ծախ ճանաչում են, ժողովրդին ասես, ժողովուրդ ջան, ես կոշիկս կորցրի, մի հատը տարել եմ, թե ինչ է, չգիտեմ, կարողա շունիկ նայեք է տարել, բայց ասում է, ես այսօր Հիսուսը կտա, ուրեմ մի շողովյան մասնացե, Հիսուսին կտելա, եկեղեցինը հայտնաբեր է, Հիսուսի թողությունը, հավությունը կտել, բայց կոշիկները կորցրել է, ես չգիտեմ, թե ես ավակ շաբաթին մենք ինչ կկորցնենք, բայց ես կուզեմ, որ մեր սրտի մեջ մենք ամբողջովին փոխված գնանք։ Այս վերջի կիրակինը, որ Տեր ողորմյան պալի ասենք էլ ձևի, որտեղ դրանից հետո թագավոր երկնավորը պիտի երգենք, չէ՞։